Փառավորյալ Հայր, օրհնյալ Տեր, Սուրբ Աստված, Արարիչ երկնքի և երկրի, տեսանելի և աներևույթների, կանգնած ենք քո առաջ գիտակցությամբ, երկյուղածությամբ, հավատքով, սիրով և գամովի։ Կանգնած ենք Հայր քո առաջ քեզ պաշտելու, երկրպագելու քո առաջ, շնորհակալություն հայտնելու և քո անունը մեծարելու։ Հայր, պաշտում ենք քեզ ոչ թե նրանց նման, ովքեր մեռածների և արձանների գուրքերի առաջ են պաշտում, այլ պաշտում ենք քեզ որպես կենդանի Աստծույթ։ Քո խոստումները Տեր մեր առջև են, որով դու ասացիր, այնտեղ որտեղ իմ անունովս կհավաքվին, ես այնտեղ ներկա եմ, սա ոչ միայն խոստում է, այլ նաև Տեր կենդանություն, շոշափելի է Տեր մեր կյանքերում։ Մենք զգում, գիտակցում, տեսնում և շոշափում ենք քեզ հավատքով։ Երտնավոր Հայր, աղոտ կսե այս արավոտուն, որ քո ներկայությունը և հոգվույթ ներգործողությունը մեր կյանքերում իրապես փոփոխություն առաջացնի մեր կյանքերում։ Տեր, թող այս պաշտամունքի ավարտին ամեն մեկս կարողանանք ասել, իրոք Աստված ներկա էր այստեղ, ինչպես Հակոբ արտահայտվեց։ Տեր, օրհնիր այս ժողովը սկզբից մինչև վերջ։ Այր ամեն մեկս կարիքն ունենք թարմ օրհնությանց։ Տեր, կարիքն ունենք ուղղություններից, դարին նոր է սկսվել։ Տեր, չենք իմանում ինչ անակնկալների առաջ պիտի գտնենք մեզ, բայց Տեր, որովհետև քո ցերքդ ամուր բռնած և քո ետևից են գալիս, ինչ էլ բադահի մեր ճանապարհորդության ընթացքում, գիտենք Տեր, որ հաղթական դուրս պիտի գանք։ Տեր, զորացրու մեզ այնպիսի զորությունով, որով կարողանանք հաղթահարել ամեն տեսակի բացասական զորություններին։ Օժտիր մեզ Տեր այնպիսի բարգևներով, ցիրքերով, դաղանտներով, կարողություններով, որով կարողանանք մեր ծառայությունում քեզ փառք և բադիվ բերել։ Տեր, մեր թեմքը թեպի երկինք կբարձրացնենք, խնդրելու քո շնորհքդ։ Հայր, հիշես ներկա գտնվողներիս յուրաքանչյուր անհատի կյանքում գոյություն ունեցող այն խնդիրները, այն ցավը, վիշտը, արցունքը, դարաբանքը, ցախորտություններ և հիվանդություններ։ Տեր, հպվիր, բժշկիր, Տեր, խնդրում ենք, դու լուծիր հարցերը։ Անոնք, որոնք Տեր գործի աշխատանքի կարիքն ունեն, աշխատանք շնորհես։ Հիվանդներին բժշկություն, հուսահատվածներին նոր հույսով լցնես։ Անոնք, որոնք Տեր շվարած են, դու ուղղություն տաս։
դգարներին զորություն, ընգացներին բարձրացրու, եւ դեր օրհնությունդ մեզ վրա լինի, Հայր օրհնես Քուցարատ հրայր եղբայրը ինչ կառաջնորդ է, եւ դեր թող այս սարավոտ մեր հոգիները նորոգվին, իբարս քեզ հիմա եւ հավիտյան, ամեն. Չարի ձեռքից երբը հատվեմ, բազում մեղքերս երբ ինձ տանջեն, վեր նայելով ես կտեսնեմ, կավճարար դեսիմ ապավեն, մեր ափեր կարար սիման մեղ, ես մեղավորս եղա արդար, քազի արդար Աստվածին տեղ, տեսա որ տունող ասոժաշ, տեսա որ տունող ասոժաշ. Ահա տեսեք արնարության, իմանար արդարություն, ամփոփոխես փառավորյան, աշխապարած ու բարության. Տեր Հիսուսով մասխափանվեց, կյանքս բերկագնեց սուրբ արյունով, կյանքս Քրիստոսի մեջ թաքնվեց, պահեց ինձ իր մեջ ապահով. Տեր Հիսուսով մասխափանվեց, կյանքս բերկագնեց սուրբ արյունով, կյանքս Քրիստոսի մեջ թաքնվեց, պահեց ինձ իր մեջ ապահով, պահեց ինձ իր մեջ ապահով. Մտել եմ սրբության այդ սրբոցը, մտել եմ գարան արյունով, եկել եմ ստանալու օգուտ ոցը, եկել եմ լեցվելու քո սիրով, Տեր սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ, Տեր սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ, քո անունը սուրբ է, սուրբ է, Տեր, քո անունը սուրբ է, սուրբ է, Տեր. Դարձել եմ հոգուս տաճարը, ցողված որդու արյունով, պանդուխտի դարձել եմ զավակդ, սրբացել, զորացել քո սիրով. Սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ, Տեր սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ, Տեր սիրում եմ քեզ, պաշտում եմ քեզ, Տեր սիրում
քո անունը սուրբ է, սուրբ է, Տեր։ Պիտի տրվի ըսկեջ ջերմակ, անոր որ կհաղթեն, ուրեք իսկ մեջ մեն մի մեջտակ, անոր լսեն, ուստի իջնենք ու սովորենք, սիրապատվեր սրտին, մութ գիշերվա զորացամեն, հաղթենք անվան պրջին, ապակն է հաղթություն, ապակն է հաղթություն, մեր ճաշապար հաղթություն, որ աշխարհին հաղթենք։ Ինձ համար մեկիչ նարանձին, քալեց մշոջավեն, ինձ համար գրեցան մեր խաչին, տապեց արյուն իրեն, ինձ համար տավով պատեցին, խոցված ուրկող խաչին, ծավեցին ձերքեր ծաղծված, տավեցին դեր գնաց, ինձ համար գրեց կուշեմ ասար, լավերավ Գողգոթայի վրա, կապեց արյուն անգին արտար, արյավ կապրի ինձի համար։ Իպահ մեր գլուխները խոնարհեցնենք աղոթելու համար։ Տեր Հիսուս, քո առջևդ խոնարհվում ենք, մեր ամբողջ էությունը խոնարհեցնում ենք քո առաջ եւ խնդրում ենք, որպեսզի քո հոգիովդ լեցնես մեզ եւ առաջնորդես այսօրվա ծառայությունը, այսօրվա ողջ պաշտամունքի ընթացքը վերցնես քո օրհնյալ ձեռքերիդ մեջ դու առաջնորդես Տեր։ Թող քարոզված եւ ուսուցանված ճշմարտությունները նպաստի մեր հոգեվոր աճման համար եւ մեր կյանքերի մեջ եւ ընդհանրապես եկեղեցիդ մեջ դու փառավորվես Տեր։ Ամեն։ Այսօր ուզում եմ խոսել Տեր Հիսուս Քրիստոսի որպես մեծ քահանա։ Տեր Հիսուս որպես մեր քահանայապետը։ Եվ այսօրվա մեր ուսումնասիրության աղբյուրը ավելի շատ պետք է խոսենք Եբրայեցիս նամակից։ Ուզում եմ կարդալ Եբրայեցիս գրքից 6-րդ գլուխ 19-ից մինչև 7-րդ գլխի 2-րդ համարը։ Եբրայեցիս 6 19-ից մինչև 7-րդ գլխի 2-րդ խոսքը։ Որտեղ այսպես են կարդում. Այս հույսը, որը որպես հոգու խարիսխ ունենք, ապահով եւ անշարժ, որ մտնում է վարակույրից ներս, ուր մեզ համար մտավ մեր նախակարապետը Հիսուսն ինքը, հավիտենական քահանայապետ կարգվելով ըստ Մելքիսեդեկի կարգի։ Քանի որ այս Մելքիսեդեկը Սաղեմի թագավորն էր, բարձրյալ Աստծո քահանան, որ դիմավորեց Աբրահամին, երբ վերադառնում էր թագավորներին կոտորելուց, եւ օրհնեց նրան, ում Աբրահամը ամեն ինչից 10-րդ տվեց, նախ արդարության թագավոր է թարգմանվում եւ հետո նույնպես Սաղեմի թագավոր, որ նշանակում է խաղաղության թագավոր։ Եվ այստեղ խոսքը գնում է Աստծո հաստատուն խոստումների մասին, Աստծո խոստման մասին, որ Աստված խոստում տվեց Աբրահամին, ասելով քեզ պետք է օրհնեմ եւ քո սերունդը պիտի օրհնելով օրհնեմ։ Եվ Աբրահամին տրված այս խոստումը նաեւ մեզ է վերաբերվում, ովքեր որ Տեր Հիսուս Քրիստոսին ունեն իրենց կյանքի մեջ, նաև մեզի է գալիս այս օրհնությունը Աբրահամի միջոցով, այսպես ասած, որովհետև որպես խոստման որդիներ մենք ժառանգում ենք Աստծո օրհնությունները։ Ինչպես այդ մասին կարդում ենք Գաղատացիս 3-րդ գլուխ 29 համարի մեջ Պողոս առաքյալը գրում է. Եթե դուք Քրիստոսինն եք, ուրեմն Աբրահամի սերունդ եք։ Եթե դուք Քրիստոսինն եք, սիրելիներ, ուրեմն Աբրահամի սերունդն եք, եւ այս խոստումները մեզի են հասնում եւ օրհնությունները մեզի են հասնում եւ ըստ խոստման ժառանգորդներ, ուսա նշանակում է
երկնքի ժառանգորդներ։ Եվ առաքյալը Եբրայեցիս 6-րդ գլուխ մասնավորաբար 19-ից 20 համարը, երբ որ սկսեցինք կարդալ, ասում է, որ այս հույսը մենք ունենք։ Կարևորը այս հույսը մենք ունենալ, որպես հոգու խարիսխը, եւ այս խարիսխը ապահով է, այն հուսալի է, այն անշարժ է, որովհետեւ ինքը հենց մեր նախակարապետը կամ մեր առաջնորդը Տեր Հիսուս Քրիստոսն ինքն է, որ մտնում է վարակույրից ներս, այսինքն սրբություն սրբոց վայրը, որ մեզ համար մտավ, եւ Հիսուսը իր զոհով մտավ, լինելով հավիտենական քահանայապետ ըստ Մելքիսեդեկի կարգի, ըստ Մելքիսեդեկի կարգի։ Սա նշանակում է Հիսուսը ինքը հանձն առավ այս ուղին, որպես առաջնորդ, առաջինը մտավ, ուղեկցեց մեզի, միջոցն է եւ վստահելին, որ հետևից եկողներին, իր հետևորդներին ինքը ամուր հիմք է, ինքը ամուր աշտարակ է եւ իր հետևորդների համար ինքը ամենակարևորը երաշխիք է։ Սա նախակարապետ բառի իմաստն ու նշանակությունն է, ըստ հունարեն թարգմանության, որ հունաներով գրված է պրոգոմոս։ Ուրեմն Տեր Հիսուսը որպես քահանայապետ Մելքիսեդեկի կարգի պես, ով բարձրյալ Աստծո քահանան էր, երբ Աբրահամին դիմավորեց, եւ Աբրահամին դիմավորելու ժամանակ մենք գիտենք, որ Աբրահամի առաջ սեղան պատրաստեց, հաց եւ գինի դրեց, եւ Աբրահամն էլ իր ավարից, քանի որ կոտորածից էր վերադառնում, հաղթանակներով էր վերադառնում թագավորների հանդեպ, ինչ արեց, իր ունեցածից 10-րդ տվեց։ Այս Ծննդոց 14-րդ գլխի։ Իդեպ առաջին անգամ քահանա բառին կամ քահանայապետ բառին մենք հանդիպում ենք Ծննդոց գրքի 14 համարում Աբրահամի հետ կապված այս հանդիպման ժամանակ։ Մելքիսեդեկի մասին շատ բան չգիտենք, որովհետև Սուրբ Գիրքը մանրամասնորեն Մելքիսեդեկի մասին չի խոսում, բայց նրա անվան նշանակությունը սա էր՝ արդարության եւ հետո խաղաղության թագավոր։ Եվ անշուշտ գրված է նաեւ նա բարձրյալ Աստծո քահանան էր։ Մեր սկզբնական նյութը Եբրայեցից նամակն էր, եւ մենք այսօր ավելի շատ պետք է խոսենք Եբրայեցից թղթից։ Եվ Եբրայեցից թուղթը ունի երկու հիմնական դրույթներ, ինչը վերաբերվում է Քրիստոսի քահանայական դիրքին կամ քահանայական պաշտոնին։ Առաջին բաժնում նախ Քրիստոսը քահանայապետն է Ահարոնի խորհրդով, կարծես Ահարոնի նախատիպը որպես զոհ մատուցող, երկրավոր պաշտոնյան, այսպես ասած, Աստծուն ընդունելի, եւ իր անձը մենք գիտենք, որ զոհաբերեց։ Երկրորդ բաժնում Տեր Հիսուս Քրիստոսը քահանայապետ է Մելքիսեդեկի կարգի պես, որ բույն երկինքը մտավ։ Եբրայեցիս գրքի 1-ից 6-րդ գլուխները ներկայացված է Քրիստոսի հիմնական պաշտոնը երկրի վրա, իսկ 7-րդ գլխից կարծես շրջադարձ է կատարվում նրա քահանայական պաշտոնը երկնքի մեջ Մելքիսեդեկի կարգի պես։ Այսպես ասած, առաջինը Ահարոնի նման, ինչը վերաբերվում է մեղքերի քավության հարցում, երկրորդը Մելքիսեդեկի կարգի նման շնորհած գահին մոտենալու հարցում։ Սաղմոսերգուն գրում է Սաղմոս 110-րդ գլուխ 4-րդ համարի մեջ. Տերը երթվել է եւ չի զղջալու, դու հավիտյան քահանա ես Մելքիսեդեկի կարգի պես։ Եվ խոսքը գնում է Քրիստոսի մասին։ Եվ այս երկու տեսանկյունները կարևոր է մենք հասկանանք, քանի որ Տեր Հիսուսը իր զոհով լուծեց մեր մեղքերի հարցը։ Եվ հիմա երկնքում է մեզ հաղթություն շնորհելու համար, եւ անշուշտ որպես քահանայապետ բարեխոսում է մեզ համար եւ անշուշտ իր բոլոր զավակների համար։ Եվ քահանայական պաշտոնը սա էր՝ բարեխոսություն, եւ այստեղ տեսնում ենք արդեն Մելքիսեդեկի կարգի պես։ Եթե նմանեցնենք այս բաները 5 տականանյան դեպքերին, նշանակում է Տերը մեզ փրկեց Եգիպտոսից, ինչպես Աստված փրկեց իր ժողովուրդը Իսրայելի որդիներին եգիպտական ծառայության լուծից, մեղքի ստրկությունից, այսպես ասած, եւ բերեց դեպի իր հանգիստը, դեպի քրիստոնեական հաղթական կյանքը, որը Քանանի երկրով է այստեղ ցույց տալիս, դեպի Քանան, ավետյաց երկիրը, օրհնաբեր երկիրը։ Կարծես առաջին դիրքը, ինչ վերաբերվում է մեր մեղքերի փրկվելուն, առաջին մակարդակն է, առաջին հարկն է, եւ երկրորդ վիճակը, որը վերաբերվում է հաղթական կյանքին, երկրորդ մակարդակն է, ավելի վեր մի բան է։ Չմոռանանք, որ Աստծո փրկարար ծրագիրը հնուց ի վեր ի սկզբանե Աստված արդեն սահմանել էր, ըստ Հայտնության գրքի 13-րդ գլուխ 8 համարի։
Դարերի ընթացքում եղել են շատ քրիստոնյաներ եւ այժմ նույնպես ովքեր փորձել են հաղթական կյանք ապրել եւ շատ հաճախ ձախողվել են։ Շատերը ուզեցել են մեղքին տիրել, իշխել, հաղթել մեղքին, սակայն շատերը չեն կարողացել հաղթել։ Ու հիմա էլ այդպես է։ Ինչու հարց է առաջանում։ Որովհետև շատերի կյանքում նկատվում է այն առաջին մակարդակի ապրումները։ Նրանք տակավին այդ հաղթական կյանքը փնտրում են առաջին հարկում։ Սա ամենևին էլ չի նշանակում, որ պետք է անտեսենք առաջին հարկի փորձառությունը կամ ապրումները կամ խաչի փորձառությունը, այլ հարկավոր է առաջ գնալ եւ չմնալ նույն տեղում, քանի որ հաղթական կյանքի ապրումները երկրորդում ենք տեսնում։ Այսինքն շնորհած գահին ենք մոտենում, որտեղ Տիրոջ ներկայությունն է։ Անշուշտ առանց առաջինի երկրորդին չենք հասնի, բայց մի բան է փրկվել եւ այլ բան է հաղթական կյանք ունենալ։ Մեղքի հանդեպ հաղթական կյանք ունենալ։ Ամեն ներված քրիստոնյա կարող է վստահաբար ասել եւ վկայել, որ ինքը փրկություն է գտել Տիրոջմով։ Տերը իրեն ներել է, բայց հաղթական ապրումների համար պետք է առաջ նայել եւ չմնալ նույն տեղում։ Աստծո շնորհած աթոռին մոտենալ։ Տերը հիմա խաչի վրա չէ, սիրելիներ, այլ երկնքում է։ Եվ մեզ համար բարեխոսում է։ Նա հիմա փառավորված Տեր է։ Այո, նա խաչվեց մեր մեղքերի համար։ Նա չարչարվեց, տառապանք քաշեց եւ բոլոր մարդկության համար նա խաչվեց, սակայն նա հարություն առավ եւ համբարձվեց եւ չմնաց խաչի վրա։ Ու մեր ակնկալությունն ու հույսը սпасելիք այնտեղից է, որտեղ որ ինքն է Տեր Հիսուս Քրիստոսը մեր մեծ քահանան կամ քահանայապետը։ Սա նշանակում է, որ մենք քահանայապետ ունենք, ով երկնքում է Մելքիսեդեկի կարգի պես, ով բարձրյալ Աստծո քահանան էր, ինչպես կարդացինք։ Մեզ հարկավոր է նրան մոտենալ ոչ թե այն բանի համար, որպես մենք թշվառ արարածներից փրկություն, մեղքերի թողություն տա եւ ապաշխարության համար, այլև հաղորդակցության եւ իրեն վայելելու համար։ Եվ իր սերը վայելելու համար, իր դեմքը փնտրելու համար, որովհետև որպես փրկված քրիստոնյաներ մենք պետք է ավելի առաջ նայենք, չմնանք նույն տեղում, պետք է շարժվենք առաջ, դեպի հաղթական կյանքի, դեպի շնորհած զգահին մոտենանք, որտեղ մեր Տերն է։ Այո, իհարկե, մենք տակավին մեղավոր մարդիկ ենք, մենք ունենք տկարություններ, բայց մեր մեղքի հարցը լուծված է, Քրիստոսի խաչով լուծված է այդ հարցը։ Ու հիմա հարկ է առաջ գնալ դեպի Քանան, ինչպես 5 կտակարանում ենք տեսնում, Եգիպտոսից դուրս եկան ժողովուրդը, եւ այնտեղ առաջին զատիկը եղավ, գառան արյունը, եւ այդ զատիկի խորհուրդը Տեր Հիսուս Քրիստոսի խաչելությունն է ցույց տալիս, որի միջոցով մարդը փրկություն է գտնում եւ անցնում է անապատային ճանապարհորդությունը, բայց ուր դեպի Քանան, չի մնում անապատում, չի մոլորվում, չի շվարում, այլ առաջ է գնում, հատկապես չի մնում Եգիպտոսում, այլ դուրս է գալիս, անցնում է։ Կարմիր ծովը հաղթահարում է, որից հետո Հորդանանն է հաղթահարում, որպեսզի հաղթական կյանքին արժանանա։ Երբ կարդում ենք Եբրայեցիս 6-րդ գլխից, այնտեղ խոսվում է հենց առաջին համարներից այսպես է գրված. Ուստի Քրիստոսի ուսմունքի նախնական գիտելիքները թողնելով գանք կատարյալին։ Քրիստոսի ուսմունքի նախնական գիտելիքները թողնելով առաջ գնանք, գանք դեպի կատարյալին, չմնանք նույն տեղում։ Առանց կրկին հիմք դնելու մեռած գործերից ապաշխարելուն։ Եբրայեցիս 6 առաջին համար։ Ուստի մենք այս հույսը ունենալով ամուր բռնենք այն խարիսխը, ինչպես կարդացինք, ով ինքը Տեր Հիսուս Քրիստոսն է, եւ մտնենք վարակույրից ներս իր ներկայության մեջ։ Եվ 5 տակարանյան կարգերը եւ զոհաբերությունները, ամեն այս տիսական արարողակարգեր այս ուղղությամբ հստակ պատկեր են ներկայացնում եւ մեծ լույս են սփռում, որ առաջին թխորանն էլ ուներ Գավիթը, ուներ սրբության սրահը եւ ուներ սրբություն սրբոց վայրը։ Դու կարող ես քեզի հարց տալ։ Դու խորանի որ մասում ես գտնվում։ Գավթում, թե երկրորդ սրահում, որ սրբության սրահ էր կոչվում, կամ ներքին Գավիթը, կամ սրբություն սրբոց վայրը։ Քանի որ սրբության սրահը այն վայրն էր, ուր քահանան զոհ էր մատուցում մեղավորների համար։ Այնտեղ էր նաեւ զոհասեղանը
ուր զոհեն մատուցում, այնտեղ էլ բրոնզե ավազանը, որ լվացումների համար էր, եւ այս ամեն արարողակարգերը ցույց են տալիս, որ մարդը մոտենում է Աստծուն, նախ պետք է սրբվի, նախ մեղքերի համար պատարակ պետք է մատուցվի, եւ այս բոլոր արարողություններն ու կարգերը քահանաների կողմից էր կատարվում։ Քահանան էր այս ամեն բան անում, որպեսզի մարդը, մեղավոր մարդը մեղքերի թողություն ունենա եւ խաղաղություն ունենա Սուրբ Աստծո հետ։ Խաղաղություն ունենա Սուրբ Աստծո հետ։ Սակայն սրբություն սրբոց վայրը միայն քահանապետն էր մտնում, այսինքն երրորդ սրահը, տարին մեկ անգամ իր պաշտոնը կատարելու համար։ Բայց մեր Տերը մեկ անգամ ընդմիշտ կատարեց այն, որ դարեր շարունակ ամեն օր մեղքի համար զոհ էին մատուցում։ Քրիստոսի զոհը եղավ մեկ ընդմիշտ, որ նրա արյամբ հիմա համարձակություն ունենք մուտք գործելու վարակույրից ներս սրբություն սրբոցը։ Երբ որ կարդում ենք Եբրայեցիս գիրքը 7, 8, 9, 10 գլուխները, ամբողջությամբ այս մասին է խոսում, սիրելիներ։ Եբրայեցիս 10-րդ գլուխ 19-ից 22 համարում այսպես ենք կարդում. Հետևաբար, եղբայրներ, համարձակությամբ մտնենք սրբարանը, Հիսուսի արյամբ, նոր ու կենդանի ճանապարհով, որ մեզ համար բացեց վարակույրի միջով, որ իր մարմինն է, եւ Աստծո տան վրա մեծ քահանա ունենալով, մոտենանք ճշմարիտ սրտով, հավատի կատարյալ վստահությամբ, մեր սրտերը մաքրված չար խղճմտանքից եւ մեր մարմինները լվացված մաքուր ջրով։ Բայց դարձյալ հիշենք, որ նախքան առաջինը երկրորդը չենք ունենա։ Առանց առաջինի երկրորդը չենք կարող մտնել։ Ներքին սրբարանը ցույց է տալիս Քրիստոսի զոհը, իսկ սրբության սրբոցը, որը վարակույրի միջով անցնում ենք, դա արդեն հաղորդակցվելու, նրան վայելելու, նրա սերը վայելելու, եւ անշուշտ ոչ միայն մենք պետք է վայելենք նրա ներկայությունը, պետք է գիտակցենք, որ Տեր Աստված ինքն էլ ուզում է մեր ներկայությունը վայելել, ախորժի մեզի, ինքն էլ ուրախանա իր զավակներով, սա կարևոր է։ Եբրայեցիներին ուղղված նամակի սկզբնական գլուխները խոսում են ճիշտ այս մասին, այս պատկերի մասին, որ սկզբում ցույց է տալիս մեղքերից ազատագրվելու միջոցը, քավությունը, զոհաբերությունը, իսկ երկրորդ մասում խոսվում է արդեն հաղթական կյանքի մասին։ Հիշենք Աբրահամին դարձյալ։ Երբ նա հանդիպեց Մելքիսեդեկին, ով բարձրյալ Աստծո քահանան էր, ով իր հերթին հաց եւ գինի հանեց Աբրահամի առաջ, այսինքն սեղան պատրաստեց, ինչպես մենք այսօր այս սեղանից պետք է օգտվենք։ Սեղանը պատրաստելուց, հացը գինին տեսնելուց հետո ինչ է կարծում Աբրահամը, երբ տեսավ սեղանը, արդյոք սկսեց պաղատել, որ իր նման թշվառ եւ մեղավոր մարդու մեղքերը ներվեն, որ ես շատ մեղավոր եմ, խնդրում եմ ինձ ողորմա ով Տեր, երբեք, այլ ինքը իր հավատքը գործնականում ցույց տվեց։ Ինչ արեց, 10-րդ տվեց իր ավարից։ Որովհետև Աբրահամը քայլում էր Աստծո հետ, որովհետև Աբրահամը Աստծո բարեկամն էր, նրա մտերիմությունն էր վայելում, նրա ներկայությունն էր վայելում, նա Աստծո օրհնությունն էր տեսել եւ վայելում էր, որպես հավատքի հայրը։ Սա նշանակում է, որ Աբրահամը հաղթող էր, նա ապրում էր հաղթության մեջ, նա վստահաբար քայլում էր Աստծո առաջ։ Կարծես Աբրահամի ապրումները երկրորդ մակարդակն էր արդեն, երկրորդ հարկն էր, ներքին սրահից անցել էր վարակույրից ներս։ Ուրեմն հաղթական կյանքի գրավականը կայանում է անշուշտ հավատքի եւ հավատքի արդյունքը որպես գործեր եւ նվիրվածություն։ Աբրահամը այդպիսին էր եւ ամեն մի քրիստոնյա կարող է այդպիսին լինել։ Որքան մոտենանք Տիրոջը, որքան առաջ գնանք Տիրոջով, սիրուներ, նա մեզի ել ավելի կմոտենա, այդպես է ասում Աստծո խոսքը։ Մոտեցեք Աստծուն եւ Աստված ձեզ կմոտենա։ Սրբվեցեք, մաքրվեցեք, գրում է Հակոբոս առաքյալը, եւ նա ձեզի պիտի բարձրացնի։ Որովհետեւ հավատքը, որ շատերս ասում ենք մենք հավատք ունենք եւ մենք քրիստոնյա հավատացյալներ ենք, պետք է հավատքը գործեր ունենա իր հետ։ Նվիրվածություն պետք է ունենա իր հետ։ Գիտակցություն պետք է ունենա իր հետ։ Ինչը վերաբերվում է Քրիստոսի քահանայական պաշտոնին, որպես թե Մելքիսեդեկի կարգի պես, սա նշանակում է մենք իր առջև ենք եւ նա մեր քահանայապետը, ով իր հերթին նաեւ բարեխոսում է մեզ համար եւ սեղան է պատրաստել մեր առաջ։ Եվ այս սեղանը, որ դուք տեսնում եք, այս սեղանի հեղինակը որևէ մի եղբայր չի, Տեր Հիսուս Քրիստոս ինքն է հենց,
որովհետև Տեր Հիսուս Քրիստոս ինքը իր կյանքը զոհաբերեց մեղավորած փրկության համար։ Նա այլևս չի խաչվելու, նա հիմա խաչի վրա չի, նրա չարչարանքներն ու նախատինքը ավարտվեցին, տառապանքներին վերջ տրվեց ու հիմա նա համբարձված եւ փառավորյալ Տեր է։ Մի քանի կետ նշենք կապված Քրիստոսի քահանական պաշտոնի հետ եւ սկզբում պիտի նշեմ Քրիստոսի երկրավոր ծառայության պաշտոնի վերաբերյալ որպես թե Ահարոնյան քահանության դիրքով եւ որից հետո մի քանի կետեր կնշենք որպես թե Մելքիսեդեկի կարգի։ Ուրեմն առաջին Տեր Հիսուս Քրիստոսը իր անձը զոհաբերեց խաչի մահով մեր մեղքերի համար։ Ըստ Եբրայեցիս գրքի եւ բոլոր համարները որ ասում եմ Եբրայեցիս գրքից ենք մեջ բերում։ Ըստ Եբրայեցիս 10-րդ գլուխ 12 համարի եւ 9-րդ գլուխ 14 համարի։ Խավություն եղավ մեր մեղքերի համար։ Սրբեց եւ մաքրեց մեզ խավելով մեր մեղքերը, սրբացրեց մեզ իր արյունով Աստծո համար։ Մեզ հաստատեց եւ կատարյալ դարձրեց սրբվածներին Եբրայեցիս 10-14։ Նոր ուխտ կնքեց իր արյունով մեզ համար Եբրայեցիս 8-րդ գլուխ։ Նոր կտակ թողեց մեզի, նոր կտակ։ Երբ որ մենք ասում ենք նոր կտակարան, դա միայն չի վերաբերվում բոլոր 27 գրքերը նոր կտակարանի, որ առանց հինի էր։ Նոր կտակարանը նոր ուխտ է նաև նշանակում, որը Քրիստոսի արյունով է հաստատված, սիրելիներ։ Միջև մահ համբերեց ու ամեն բան հաշտեցրեց խաչի վրա թափած իր արյունով, ըստ Եբրայեցիս 2:9 եւ Կողոսացիս 1:20 նաև։ Խաչի վրա ջախջախեց դևին, որ մահվան իշխանությունը ուներ գրված Եբրայեցիս 2-րդ գլուխ 14 համարի մեջ։ Ազատեց մեզ մեղքի ստրկության լուծից եւ մահվան վախից։ Իր խաչով երկնքի ճամփան բացեց դեպի շնորհած աթոռին։ Խաչով, զոհով եւ հարությունով եւ հրաշափար համբարձումով ճանապարհ բացեց դեպի երկինքը։ Սա նրա երկրավոր ծառայության քահանայական պաշտոնն էր։ Հիմա մի քանի նշում անենք նրա երկնային պաշտոնի վերաբերյալ որպես Մելքիսեդեկի կարգի պես։ Քրիստոսը բացեց նոր եւ կենթանի ճանապարհ դեպի սրբություն, սրբոց Եբրայեցիս 10-րդ գլուխ 19-ից 20։ Նոր ուխտը հաստատեց ապահովելով հավիտենական փրկագնություն ապահովելով Եբրայեցիս 9:12։ Ավելի գերազանց պաշտոնի հասավ Եբրայեցիս 8:6, որպես միջնորդ եւ առաջնորդ եղավ հավիտենական կյանքի համար Եբրայեցիս 7-րդ գլուխ։ Որպես մեծ քահանա եւ բարեխոս մեզ համար եղավ, ով միջև վերջ մեր փրկությունը պիտի իր ավարտին հասցնի Եբրայեցիս 7-րդ գլուխ 25-ից 26 համար։ Իդեպ այս բոլոր բաները, որ երկրորդ հատվածում նշում եմ, Ահարոնյան քահանայության մեջ չէր կարող մտնել, այլ միայն Մելքիսեդեկյան կարգի մեջ։ Մեր պաշտոնյան երկնքում, որ մեզ զորացնում է, Եբրայեցիս 8:2, ինչպես ինքը սուրբ է, մեզ սրբացնում է իր էությունով, իր կյանքով, Եբրայեցիս 2:11, նա եղավ մեր հավատքի հեղինակը եւ կատարողը, Եբրայեցիս 12:2, որպես առաջնորդ նա մեզ փրկության է առաջնորդում։ Ինքը փրկիչ է եւ մեզ դեպի իր փրկությանն է առաջնորդում, Եբրայեցիս 2:10։ Վերջացնում եմ, սիրելիներ։ Տերը կատարելապես կատարեց մեր փրկության հարցը։ Ոչ միայն Տերը մեր փրկության հարցի լուծումը կատարեց, այլ մեզ նաև սրբացրեց։ Մեզի առաջնորդում է սրբության, մեզի օրեօր սրբացնում է Տերը։ Եվ սրբվածներին կատարյալ դարձրեց հաղթական կյանքի համար։ Սրբվածները կատարելության են գնում, որպեսզի հաղթական կյանք ապրեն։ Այլևս հետ պետք չէ նայես, պետք է առաջ նայես։ Որ հատվածում ես հասել քո հոգևոր կյանքի ընթացքում, որ հատվածում ենք մենք հասել։ Մենք կարիք ունենք առաջ նայելու, ավելի զորանալու Տիրոջով, որպեսզի սրբվածները, սուրբերը դեպի կատարելության գնան, որպեսզի հաղթական կյանք կարողանան ապրել։ Ես ուզում եմ, որ գիտակցենք, ենք այն սեղանին, որի հեղինակը Տեր Հիսուս Քրիստոսը ինքն է, մեր նախակարապետը, մեր մեծ քահանայապետը, որ իր անձով այս սրբարանը մտավ, իր արյունով, եւ մենք մոտեցել ենք շնորհակալության զոհին։ Սա 5 կտակարանյան շնորհակալության զոհն է։ Սա մեղքի համար չի, նա մեզ համար արդեն խաչվեց եւ հարություն է արել, մեզ արդարացնելու համար, եւ հիմա համբարձված եւ փառավորյալ մեր փրկիչ Աստվածն է։ Նա հաղթական Տեր է ու մենք նրա ժողովուրդը, որ մասնակցում ենք ոչ միայն հիշելու
անշուշտ մեր Տեր ասաց այս արեք ինձ հիշելու համար, բայց ոչ միայն հիշում ենք, այլ հաղորդակցվում ենք իր հետ։ Ոչ միայն հաղորդակցվում ենք Տիրոջ հետ, այլ նաև մենք այս սեղանի միջոցով մեկս մեկի հետ ենք հաղորդակցվում։ Այս հացը, որ կոտրվեց մեզ համար, եւ արյունը, որ հոսեց մեզ համար, մեզ միացնում է։ Մի լավ բարի երգ կար հնում։ Երբեմն օտար ենք, այժմ բարեկամ Քրիստոսի արյան։ Եղբայրներ, ցնծացեք, ուրախ երգեր։ Հիմա, որ պետք է մոտենանք սիրելիներ, ուզում եմ բացի հաղորդակցությունից, բացի հիշելուց, նաև մենք վայելենք Տիրոջ ներկայությունը, որովհետև նա ուզում է վայելի մեզի, վայելենք իր քաղցրությունը, իր սերը, որովհետև սիրո արդյունքում հանդես եկավ այս սեղանի խորհուրդը։ Տերը օրհնի մեզ եւ Տերը օրհնի բոլորիս։ Հիմա ուզում եմ արջը հրավիրել Հովհաննես Հալաջյանի սիրտեր խնդրել։